Բաքվի ռազմական դատարանում մեկամսյա շոուն հանգուցալուծում է ստանում։ Հոկտեմբերի 13-ին մեկնարկած Վագիվ Խաչատրյանի գործով այսպես կոչված դատաքննությունն ավարտվեց։ Մեղադրական ճառը հրապարակելու համար դատախազը 1 օր է խնդրել։ Երեք շաբթի հայտնի կդառնա, թե քանի տարվա ազատազրկում է պահանջում դատարանից։ Վերջին շաբաթներին Բաքվի այս դահլիճում տուժողի դերը ստանձնած էժանագին դերասանների պակաս չի եղել։ Շինծու գործով մոտ 6 տասնյակ տուժող կա։ Նրանք Վագիվ Խաչատրյանի աչքերի մեջ նայելով մեղադրանքներ են հնչեցրել 33 տարի առաջ Մեշալիում ցեղասպանություն կազմակերպելու ու վայրագությունների մասնակից լինելու համար։ Վերջին օրը որպես վկա ներկայացած գնդապետ Ազայ Քերիմովը ազգամիջյան հակամարտություն հրահարելու համար մեղադրել է Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարությանը, նշել է, որ ճանաչում է նաև Խաչատրյանին։ Ես Շուշայի շրջանի Մալիբելի գյուղից եմ։ Ադրբեջան եմ եկել 1990 թվականի հունվարի 20-ի դեպքերից հետո։ Մեր գյուղը Խանքենդիի մոտ էր։ Եղել եմ Շուշայի հետ բարեկային ծառայության պետը, իսկ Մեշալի գյուղի վրա հայերի հարձակման օրն ապահովել եմ Մալիբելիի անվտանգությունը։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ գնդապետ Քերիմովը հայտարարել է, որ մինչև Մեշալիի դեպքերը Վագիվ Խաչատրյանը Շուշիի բանտում իբր կալանավորված է եղել, այնուհետև իրեն վնասել է տեղափոխվել Շուշիի հիվանդանոց, այնտեղից էլ դիմել է փախուստի։ Բեմադրությունն այնուհետև շարունակվում է ինչ-որ լուսանկարների հրապարակմամբ։ Խաչատրյանի արձագանքից ակնհայտ երևում է, որ ինքը դրանց հետ որևէ առնչություն չունի։ Օտարտնիկյան ժամանակ էքսպերտիզա հաստատելը որ լուսանկարները պատկանում է թե կարող ես հաստատել։ Հրապարակվել է նաև Վագիվ Խաչատրյանի դատահոգեբուժական փորձակնության եզրակացությունը։ Դատավորի ներկայացրած փաստաթղթով Խաչատրյանը ոչ հիմա, ոչ էլ իրեն վերագրվող առարկների ժամանակ անմեղսունակ չի եղել, չի տարապել հոգեկան հիվանդությամբ, գիտակցաբար է կատարել բոլոր առարկները, որոնց համար մեղադրվում է, իսկ դատաբժշկական փորձակնությունը պարզել է, որ նա ունի աորտայի ծանր ստենոզ, սրտի իշեմիկ և սրտանոթային այլ հիվանդություններ։ Նշվում է, որ աորտայի փականի պրոթեզավորման վիրահատությունն անհրաժեշտ է պլանավորված 2-6 ամսվա ընթացքում։ Հիշեցնենք, որ հուլիսի 29-ին Հակարիի ապօրինի անցակետից առևանգված Վագիվ Խաչատրյանը Հայաստան էր գալիս վիրահատության։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։